Հայաստանն այսօր նշում է սահմանադրության օրը։ 1991 թվականին անկախության հռչակումից հետո սահմանադրությունն ընդունվեց 1995 թվականի հուլիսի 5-ին և հենց այդ օրը դարձավ պետական տոն։ Արմլուր լրատվականը քաղաքացիներից հետաքրքրվեց, արդյոք տեղյակ են, թե ինչ օր է այսօր և ինչ իրավունքներ ունեն Հայաստանի սահմանադրությամբ։ Կոնստիտուցիայի օրն է, սահմանադրության ներեգություն։ Ունենք կյանքի իրավունք, ազատ տեղաշարժվելու, ընտրություն կատարելու իրավունք, ընտանիք ունենալու իրավունք։ Ես թվում է մենք մեր իրավունքներից չենք էլ օգտվում, մի քիչ էլ ոնց ասեմ զուրկ ենք, հետո իրաբան սահմանադրական օրենքներից, որտեղ լիարժեք չի գործում։ Ազատություններ, ինչ որ ունեմ, իհարկե ունեմ։ Սուտի սահմանադրության օրն է։ Սահմանադրության օրն է։ Երևի օգտվում եմ ինչ-որ բոլոր քաղաքացիները։ Ոչ, սահմանադրության օրն է։ Շատ լավ։ Ինչ իրավունքներ ունեք սահմանադրությամբ։ Չեմ կարող պատասխանել։ Սահմանադրության օրն է։ Ինչ իրավունքներ ունեք սահմանադրությամբ, տեղյակ եք։ Հիմա ես բան չեմ կարող, ակեի շտապում եմ, էլի։ Այնչու կոնստիտուցիայի օրը։ Չէ։ Սահմանադրության։ Ինչ իրավունքներ ունեք սահմանադրությամբ։ Ժողովրդել է ասել ներս։ Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացու իրավունքներ։ Բա ինձ հարցեր եք տալիս։ Ներողություն, բայց չգիտեմ։ Այո, գիտենք, բայց ներողություն եմ խնդրում, չպատասխանեմ։ Սահմանադրության օրն է։ Ինչ իրավունքներ ունեք սահմանադրության։ Բազմաթիվ, բայց իրավունքները պետք է կիրարկվեն կյանքում։ Իսկ ով է դրա երաշխավորը։ Պարոն Փաշինյանը միայն սահմանադրությունը աղճատելու համար եկավ իշխանություն։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։